Հինց հիմա Ադրբեջանը կատարում է մարդկության դեմ իր հերթական հանցագործությունը, Մարուկյան, armtimes.com-ը գրում է։ Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը ներկայացրել է ապացույցներ, որ Ադրբեջանը թիրախավորել է քաղաքացիական ենթակառուցվածքները և խաղաղ բնակիչներին։ Հինց հիմա Ադրբեջանը կատարում է մարդկության դեմ իր հերթական հանցագործությունը, իսկ միջազգային հանրության գործող անձինք սահմանափակվում են հայտարարություններով, որոնք բոլորովին զուր են, գրել է Մարուկյանը X-ի նախկին իր Թվիտերյան միկրոբլոգում հրապարակելով տեսանյութ։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հարք Սուքասյանը Հայկ Սուքասյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել, անդրադառնալով կառավարության շենքի մոտ բողոքի ակցիա իրականացնողներին։ Ակնհայտ է, ընդ որում յուրաքանչյուր յուղը վրեն անասունի համար, որ Արցախում Ադրբեջանի ցեղասպան գործողությունների հովանավորը Ռուսաստանն է։ Շահառուն Հայաստանի ռսակոց 5-րդ շարասյունը Ռուսաստանը եւ Ադրբեջանը։ Ուզում եմ բոլոր ռուսական ԿԿԲ գործերին ասել հետեւյալը. Եթե դուք ձեր ռուսական կապանները կամ ձեր կլանի որդերը մտածում եք, որ Հայաստանում միայն դուք եք, չարաչար սխալվում եք։ Մենք կանգնելու ենք պետականության կողքին եւ դուք հայտնվելու եք Հայաստանի ազատության ոտքերի տակ, Արնահոտ Բորենիներ։ Հայաստանում պետության պաշտպանները անթիվ են, իսկ դուք ոչ իրեք եւ շատ քիչ։ Դուք շանս չունեք, հանձնվեք, հայտարարեք ձեր փականատիրոջը Ռուսաստանին, որ դուք ողորմել եք եւ վերադարձեք ձեր բները։ Արցախը վաճառված ոչնչություններ։ Սա տարում են պետական ինստիտուտների գործողությունները եւ պահանջում են պետության ամբողջ իրավական պոտենցիալը կարգի բերել եւ պատրաստ լինել պաշտպանելու պետությանը, գրել է Սուքասյանը։ Ժորժյան, շատ կարճ ժամանակում երկրորդ հերթապ էֆիրն է։ Ուրեմն Արցախի կառավարությունը չի կարող կապ հաստատի ռուսական խաղապար ուժերի հետ։ Դա ամեն ինչ ասում է, չէ՞։ Ուրեմն ես խնդրում եմ, պահանջում եմ, ու մենակ ես չեմ, ամբողջ ժողովուրդը երևի պահանջում է, էլ չկա մեզ կանգնացնող բան։ Ես խնդրում եմ կառավարությանը, ազգային անվտանգությանը եւ այլը ձերբակալ են ստեղ այն մարդկանց, ով փորձում են այդ ֆոնի վրա հիմա հեղաշրջում անեն։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Դաշնակցություն եւ այլը, նրանք պետքա ձերբակալվեն, Ռուսաստանը պետքա ստեղից վռնդվի։ Հիմա սաղի տոշկեքը որ Արցախում հակաօթային պաշտպանությունն է, բանը սաղ տեղերը խփում են ադրբեջանցիք, ռուսներ են տվել սաղդանիները, դա շատ լավ մենք գիտենք, շատ լավ հասկանում ենք։ Որ ես ասում էի, որ հիմա նոր պատերազմը Նիկոլի ռեյտինգին է խփելու, ու այդ ռեյտինգի խփելուց ասելու են, դե Նիկոլը ինչ եկել է, հա պատերազմը հակրվում ենք, այդ հրատակ փորձելու է այդտեղ հեղաշրջում անեն։ Իմ վրա հարձակվեցին անգամ մի քանի նիկոլականներ, ես ինչ ես անում, ես ինչ պանիկա է։ Ժորժյան, որ զգուշացնում եմ, պանիկա չի, զգուշացնում եմ։ Հիմա շատ արագ պետք է ռուսների դեմ աշխատել, այդտեղ բլոկարվի ռուսական չասերը եւ այլը, դա մեր կառավարությունը պետք է անի, մեր ուժային ստրուկտուրաները, ժողովուրդը չէ, հանգարց տենց բան չանեք դուք։ Եվ գլուխը ստեղ, ով ուզում է հեղաշրջում անի, իրանց գլուխը հիմա պետք է կտրվի, այդ ուժերը ստեղ պետք է վերջանան։ Լևոն Տեր-Պետրոսյանը աչքիս լույսը չի, որովհետև այն դժողքը, որ իր ժամանակ եմ ես ապրել, կրվել եւ այլ, ես շատ լավ հիշում եմ, բայց այդ մարդը ֆիզիկի իրան սիրենք, չսիրենք, չեն կարող ասենք, որ ինքը խելքով չի։ Դաշնակցություն ինքը դրա համար ռադար է ստեղից։ Դաշնակցություն Հայաստանում չպետք է լինի։ Ռոբերտ Քոչարյանի վրա այնքան հոտված կա, որ հենց հիմա կարող ձերբակալեն։ Ես նորից եմ կրկնում, եթե ես հիմա $1000 գողանամ մեկից, Ժորժյան, ես կնստեմ բեր, չէ՞, դա նորմալ է, ցանկացածը գողանա, կնստեք միլիոններա, միլիարդներա գողացել, ինքը դուսնա։ Պուտինից էիք վախենում, էլ վախենալու բան չկա։ Հայաստան են կորցնում հիմա։ Դինա չեն կորցնում, իր տղեկեն են ցանկանում, մորթ են կթափենք հիմա, ով ուզում է ալնի։ Բայց մեջի թշնամուն պետքա հիմա ձերբակալեն։ Կարծախ հիմա օգնության կարիք ունի, մեր տղեկը կօգնեն ամեն ինչ, մեր ուժերի չէ ինչը կարողանան կանենք։
Mai că gândam ștaber, tesnec, incencanum. Sta pe rec, ies noriți, hântrume mer caravaruțeană. Zerpacalec, meci tâșnamun. Dăsiți un meci ce care cărvi boșmiasc. Asta îți merit, Georgen. Georgen, mi e cu barul unei maselu, în ce scrieți mă bolore tarte în ghitec. Stepan Achertum, zora maselin, hăpum în bani, eti bați informație. Bați masum. Vremenen, ima urici bani la spasum, el în ce zgușați numai. Es operaim, uzmen havakven, nu-i fronte, roba sergeacan, dașnacțițiun, fima țaur bevernele, hetere linelu, beverirea slave, loc numa, es cehe vorim vrea șepărtume, în zeri planări, bațeți de ramare, ec șepărtume cehe vrea scan. Ha? Hima e urahana vor, es ima sa ce ciște, ha? Vor, es can cehe ec șepărtume. Asta așa ne știți banii. Tu oameni asute ești buzgăiași, carum. Georgian, ուրեմն պետ մարմինները զգուշացված են արդեն, ես էլ եմ ասում բոլորիդ, պատրաստման մեջից հեղաշրջում, պրավակացիայի չգնաք հանգարց, սթափեղեք, զգուշեղեք, իրանք միշտ խփել են միաժամանակ, իրանք մի ֆրոնտով են աշխատում, ռուսներն էլ հետները, զինված օգնելու են, ես տենց եմ սպասում. Սթափեղեք, զգուշեղեք, ես խնդրում եմ ձեզ, մեր զորքերի հանգար շարժումը չէ, նկարեք, զորքը ուրա շարժվում, մեր ATS-ը ոնց է թռնում եւ այլը, այդ անողը դավաճանը, այդ անողի ինֆորմացիա է տալի ադրբեջանցուն, ում տեսնեք տես բանանկարում, բամպեք գլխին, կալանավորեք, հանձնեք բաներին, ոստիկանությանը կամ ԱԱԾ-ին. Ես խնդրում եմ ձեզ, սթափեղեք հիմա, ոչ մի պրովոկացիայի չգնաք, պանիկայի մի ընկեք. Զորքերը հիմա աշխատում են, մարմինները աշխատում են, ուժային մարմինները մեր աշխատում են, ինչ կարող են այդ մարդիկ կանեն։ Ես էֆիրս նրա համար էր, որ դուք իմանաք, որ Երևանի մեջ են, իրանք ուզում սկսեն, ոնց որ միշտ են սկսել։ Զգուշ եղեք, Աստված մեր հետ։